Երբևէ մտածել եք ինչպես է կարելի բարդությունները հաղթահարելով սկսել սեփական բիզնեսը հիմնելու ընթացքը։ Ողջույն, դուք դիտում եք զուգահեռներ հաղորդաշարը։ Այսօր խոսելու ենք Ethan Fitzgerald-ի հիմնադիր տնօրեն Անժելա Էլինիխի հետ։ Փակա։ Պետք է սենց անես կամերա։ Մենք սպասենք։ Բան չմնաց։ Սկսենք հիմնական հարցից. Ո՞նց ծնվեց այն գաղափարը, որ բացվի Ethan-ը։ Ethan-ի գաղափարը ծնվեց մոտ 4 տարի առաջ, երբ որ ես սկսեցի նիհարել։ Այդ ժամանակ սկսեցի ուսումնասիրել առողջությունը, պարապելը ու հասկացա, որ մեկը մյուս հետ կապ ունի ու առանց ճիշտ սնվելու չես կարող նիհարես ոչ մի դեպքում։ Բացի նրանից իմ ուսումը հենց կապված է ռեստորանային բիզնեսի հետ։ Ես ավարտել եմ Մոսկվայում ֆակուլտետ ուպրավլենիա ռեստորանային բիզնեսի կուրսերն, ասեմ, որովհետև հայերեն մի քիչ բարդ կլինի։ Նիհարելու ընթացքում անընդհատ ինչ-որ համով բաներ էի պատրաստում, որտեղ վստահ է, որ պետքա համով ուտես, որովհետև երբ որ քեզ սահմանափակում ես, շատ դժբախտ ես քեզ գում, այսինքն սա չեմ կարող, նա չեմ կարող, սկսում ես համատեղել, փոխարինել վատ ուտելիքը լավ ուտելիքով, ու բավականին մեծ ընտրանի ես ունենում այդ ժամանակ համով սնունդի։ Ու այն ժամանակ ամուսինս ասաց, պետք է այնպես անենք, որ հասանելի դառնա ուրիշներին էլ։ Սկսեցի Instagram-ում բլոգ վարել ռեցեպտներով, տեղադրում եմ նկարները, պարապմունքներս, ընթացքը նիհարելու, ու միշտ կար այս գաղափարը, որ պետքա ես իմ սրճարան ունենամ, քանի որ պապաս էր ռեստորան ունել Մոսկվայում, մեծացել եմ այս սֆերայի մեջ ու միշտ հոգի հարազատ եղել։ Ու այնպես ստացվեց, որ մոտ մի տարի առաջ այս շենքում մենք վերցրեցինք այս տարածքը, ու շենքը նշեմ, որ շատ հին է, Երևանի հին շենքերից մեկն է, 120 տարեկան է։ Ու հին շենքում Երևանի ստեղծվեց Երևանի համար նոր բան՝ առողջ սնվել։ Առողջ սննդի սրճարան հին Երևանի շենքում։ Իսկ կարող ես ասել, որն է հիմնական տարբերությունը Ethan Fit-ի ու մնացած այսպես կոչված կանաչ սրճարանների, որոնք առողջ սնունդ են տալիս, առաջարկում են իրենց հաճախորդներին չծխող միջավայր, դժթարմություն եւ այլն։ Առաջին տարբերությունը նրանում է, որ ես ինքս եմ անցել այս ճանապարհը, իմ պատմության հիմքի վրա է ստեղծված, այսինքն ես իմ ռեզուլտատը ցույց տալով ես կարող եմ ապացուցել, որ դա աշխատում է իրականում։ Ու մենյուն էլ կազմել եմ այնպես, ինչպես ես էի սնվում այն ժամանակ ու միջև հիմա, ընտրելով ճիշտ մթերքը, նաև անգլերենում դրան ասում են clean eating, այսինքն մաքուր սնունդ, դու քո օրգանիզմը չես ծանրաբեռնում ավելորդ ինչ-որ բաներով, դու սնվում ես, դու կարող ես նիհարել, դու կարող ես քո քաշը պահել ու ընդհանուր առողջության վրա դա ամենալավ ձևով ազդում։ Կնկարագրես ինչի-ինչի հետ արժի համադրել։ Նշեմ նաև, բացի նրանից, որ առողջ սնվել կարելի է մեզ մոտին նիհարել, նաև բուսակերների համար մեծ ընտրություն ունենք, դրա համար էլ եմ շատ սիրում։ Հիմնական մասը մենյուի 80%-ը բաղկացած է բանջարեղենից, մսային բաներ քիչ ունենք։ Օրինակ մեր բոլոր ճաշատեսակները հաշված է 60 կալորիաներից, նաև ճարպերը, ածխաջրերը ու սպիտակուցները։ Ածխաջրերը մենք օգտագործում ենք միայն բարդ ածխաջրերը, որը օգտակար են օրգանիզմի համար, ու ճարպերը առողջ ճարպեր են, այսինքն դա ընդեղենն է, ավակադոն, բուսայուղեր, ամեն ձև մարդը կարա գտնի այն ինչ որ ինքը ուզում է ըստ իր օրգանիզմի պահանջների։ Քանի որ խոսեցի ածխաջրերի, սպիտակուցների մասին, կարող ես ընդհանուր այն մարդկանց, ովքեր տեղյակ չեն, ոնց է պետք հաշվարկել, ոնց է կարելի հասկանալ բարդ ածխաջրեր ասվածը, ընդհանուր է գաղափարախոսությունը պատմել։ Այս մասը բացատրում եմ սերեն։ Углеводы разделяются на две группы, на простые углеводы и на сложные углеводы. Простые углеводы – это практически все то, что мы привыкли есть. Это белый хлеб,
это сахар, это мучное, все сладости. Как только организм получает простые углеводы, начинается быстрый скачок инсулина в кровь. Это приводит к образованию глюкозы, а глюкоза потом откладывается в виде подкожного жира. А сложные углеводы, они не так быстро усваиваются организмом, процесс медленный, поэтому их также называют медленными углеводами. За счет этого нет этого скачка инсулина и нет последующих процессов. Сложные углеводы – это цельные зерна, крупы, например, как гречка, овсянка, рис, киноа – самые распространенные полезные сложные углеводы. Фрукты считаются простыми углеводами, так как в них содержится фруктоза. Это простые сахара. Поэтому фрукты рекомендуется не есть после 3 часов максимум, если ты худеешь. Полезные жиры – это орешки, растительные масла, авокадо – самый популярный полезный жир, можно сказать. И символ нашего кафе, мы его очень много используем здесь. Белки для тех, кто ест мясо – это в основном белое мясо курицы, говядина, индейка. Կան ֆորմուլաներ, որոնցով հաշվարկում են, թե օրեկան ինչքան կալորիա պետք է մարդը ստանա, թե նիհարելու համար, թե քաշ հավաքելու համար. Ըստ այդ հաշվարկի արդեն ածխաջրերի, սպիտակուցների ճարպերի քանակներն են հաշվարկվում. Կա ինչ-որ միջին հաշվարկ, ըստ որի մարդը կարող է ֆորմուլա, ըստ որի մարդը կարող է իմանալ ինդիվիդուալ հաշվի առնելով քաշը, տարիքը, ակտիվությունը օրվա մեջ եւ այլն։ Ասացիր, որ ունեցել ես քաշի խնդիրներ, ինչից հետո սկսել ես հետևել սննդակարգին, ինչից հետո ծնվել է գաղափարը, որ ստեղծվի Eat & Fit-ը։ Այդ խնդիրները, որոնց հետ դու առերեսվել ես, իրենք հին են եղել, թե ժամանակի հետ են հայտ եկել, ինչից հետո ես դու որոշել, որ պետք է դրանց դեմ առնել։ Հակում միշտ ունեցել եմ, ավելորդ քաշ ունեցել եմ ու ինչքան ինձ հիշում եմ, միշտ պայքարում էի նիհարելու հետ, փորձում էի տարբեր դիետաներով, սոված մնալով, շատ վատ հետևանքներով, հետո պահ եկավ, հասկացա, որ պետք է արդեն ինչ-որ մի բան անեմ ու ավելի խելացի քայլ անեմ, որովհետև սահմանափակ քայլերով ես չեմ կարող հասնել ռեզուլտատի։ Ու 4 տարի առաջ, երբ որ արդեն կանգնեցի կշերքին ու տեսա, որ քաշս հասել է 80 կիլոյի, հասկանալով, որ ես մեծանում եմ ու տարիքի ընթացքում նյութափոխարակությունը դանդաղում է, արդեն շատ ավելի դժվար կլինի քաշը իջացնել։ Պետք է հիմա շատ հստակ որոշեմ, թե ես ինչ եմ կյանքի հետ անում։ Նստեմ պլյուս սայզ մոդելներին, նայեմ, մխիթարեմ ինձ, որ լիքոտ աղջիկներն էլ կարող են սիրուն լինել, կամ իրոք արդեն վերցնեմ ինձ, հավաքեմ ինձ ու ասեմ, նիհարում ես, եթե ուզում ես նիհար լինես, դու պետք է նիհար լինես, եթե դու ուզում ես մարզված լինես, պետք է մարզված լինես, ոչ մի բան քեզ չպետք է խանգարի, ոչ մի արդարացում դու չպետք է ունենաս ու առաջինը դու անում ես դա քո համար, ոչ թե ինչ-որ շրջապատի, որ քեզ ասի ապրես դու։ Քաշը իջնելուց հետո շատ խնդիրներ ունեի, առողջական մեջքի խնդիր ունեի, պարապելու ընթացքում մկաները սպնդացրեցի, ավելորդ քաշի ծանրությունը, որ մեջքիս վրա ազդում էր, դա էլ չկա այլևս, ավելի առողջ եմ, ավելի ակտիվ եմ, ավելի ուրախ եմ ամեն հարցում։ Տարբերությունը քաշային շատ մեծ է եղել ու ինչքան ժամանակի ընթացքում։ 26 կիլո եմ նիհարել մի տարվա ընթացքում ու արդեն 4 տարի է ես եմ քաշը պահում եմ։ Հաշվի առնելով այն, որ դու անցել ես ամբողջ այդ նիհարելու պրոցեսի միջով, կարող ես արդյոք գծել հստակ կետեր, որոնց պետք է հետևի նիհարող մարդը։ Առաջին հերթին պետք է մեծ կամքի ուժ ունենա նիհարող մարդը ու հավատա, որ ինքը կարող է դրան հասնի ու այլ եմ ասում, ոչ մի արդարացում չպետք է ունենա։ Եթե ժամանակ չունես մարզվելու, դու սնունդդ ամեն դեպքում կարող ես պահել։ Երբ որ դու տեսնում ես քո առաջին ռեզուլտատները, դու հասկանում ես, որ իզուր չես ես ճանապարհ անցել։ Եթե այսքանի հասել ես, ուրեմն կարող ես ավելին հասնել։ Ինչը դարձավ վերջնական կետը, որ դու կարողացար նիհարել։ Ինչն էր, որ ասես, ասես, չէ, այս վերջն է։ 80 կիլոն կշերքի վրա։ Շատ ազդեց իմ վրա, ու մինչև դա նկարներ էին post արել ընկերներս Facebook-ում, ինչ-որ միջոցառումից, որտեղ որ
իմ նկարը տեսա ու հասկացա, որ 27 տարեկան աղջկա տեղը կանգնած է մի հատ 40 տարեկան շատ չաղկին, չի կարելի այդպես կյանքս պետք է փոխեմ հենց հիմա, հենց այսօր։ Ոչ մեկ չէր հավատում, առաջին ամուսինս մի քիչ կասկածանքներով է դրան մոտիկանում, բայց ես ասեցի, ես կանեմ, դու մի մտածի, ես կանեմ։ Մինչև հիմա կարծում եմ պարտավոր ես ասեցի ու արեցի։ Խորհուրդներ ունես արդյոք նիհարող մարդկանց համար հենց սպորտի տեսանկյունից։ Սպորտի տեսանկյունից ամենասկզբից, ամենաբարդ փուլում պետք է շատ կարդիովարժություններ անես։ Այսինքն այդ ընվարժությունները, երբ որ քո պուլսը քո միջինից ավելի արագ է խփում, բայց այնքան արագ չէ, որ դու վատանաս դրանից, այդ ժամանակ արդեն սկսվում է մարմնի պրոցեսները, ճարպի այրելը։ Այդ ամենաբարդ փուլն է երևի սննդից ավելի բարդ, քանի որ ոչ բոլորն են պատրաստ ֆիզիկապես տանջվելուն նաև, քանի որ հոգեպես ես տանջվում առանց այդ էլ, որ սկսում ես նիհարել, շատ է ազդում ամբողջ նիհարթային համակարգի վրա, էմոցիոնալ ֆոնն է փոխվում, բայց սպորտի մեջ ուրիշ բան կա իմ համար, ես երջանիկ եմ ինձ զգում սպորտից հետո, էնդորֆինների հաշվին, որը բարձրանում են ընթացքում, սկզբից շատ դժվար էր, բայց հիմա եթե ես որոշ ժամանակ չպարապեմ, կարոտում եմ ահավոր ջիմը ու այդ վազում եմ, թե մտածում եմ հեսա կգնամ, պարապունքս կանեմ ու սպասում եմ մկանային ցավին, որովհետև դա ուրիշ ունի հաճույք կա, կոպիտ ասած։ Դու գիտես, որ աճում ա մկանը, գիտես, որ ճիշտ ես աշխատել։ Տամ նիհարող մարդկանց ամենահաճախ տանջող հարցերից մեկը։ Արդյոք կարելի է նիհարելու ընթացքում քաղցել բաներ ուտել։ Այո։ Իսկ ո՞նց։ Իսկ ո՞նց փոխարինել այդ բաները լավ։ Ես ահավոր քաղցրակեր եմ, շոկոլադի մեծ սիրահար։ Ես ուտում էի դառը շոկոլադ 80% անց ամեն առավոտ։ Պատրաստում էի, հիմա մեր սրճարանում էլ կան էներջի բոլեր, այսինքն քաղցր բաներ, որոնց հիմքը ընդեղելու չլինի։ Միրգն է միշտ օգնում, երբ որ քաղցրի պակաս ունես, որը պարտադիր պետք է ուտես։ Շոկոլադը խորհրդատրվում ուտել դառը ու մինչև 3-ը եւս ոնց որ մրգերը, թե չէ։ Չէ, շոկոլադը ավելովա առավոտյան մինչև 11-12-ը։ Դիետայի ընթացքում շատերը պատահաբար չեն դիմանում ու խախտում են իրենց սննդակարգը։ Դրա մասին մի քիչ կպատմես։ Խախտումները արդեն էմոցիոնալ ֆոնից են գալիս։ Դրա համար օրինակ ես մինչև հիմա ունեմ օրեր, երբ որ չի դիմանում։ Անգլերեն դրան ասում են cheat day, բոլոր պարապողները ունեն դա։ Այսինքն այդ օրն է, երբ որ ես ուտում եմ այն ինչ որ ես ուզում եմ։ Կարա լինի դա fast food, կարա լինի տատիկի պատրաստած պիրաշկիները, կամ կարա լինի հորգորի թխած տորտիկները։ Այդ այն բանն է, որ քեզ հոգեպես ինչ որ բալանսի ա բերում այդ վազքի ընթացքում, որ դու ամեն ինչ հաշվում ես, այդ դրանով ապրում ես, բայց հետո անպայման պետք է բալանսը հետ բերես, դու այդ օրը կերար, հագեցար, երջանկացար, վերջ, մաղմանից արդեն գնում ես քո ճանապարով։ Այսինքն մի անգամյա խախտումը այնքան էլ կրիտիկական չի, կարելի է։ Բայց ամիսը մի անգամ, մաքսիմում 2, ոչ թե շաբաթը մի անգամ, կամ ամեն օր ասենք մարդա լինում, որ առավոտյան իմ հետ էլ է շատ հաճախ տենց եղել, որ ես օրը սկսում եմ շատ լավ, հետո ինչ-որ պահա գալիս խախտում եմ անում, մտածում լավ դե, որ խախտել եմ, հիմա վաղն էլ կխախտեմ, այն մյուս օրն էլ կխախտեմ, հետո չէ, պետք է հավաքես քեզ հետ, գաս չի կարելի։ Քանի որ շատ դիետոլոգներ խոսում են ջրի կարևորության մասին, ու քանի որ դու ունես սրճարան, որը առողջ սննդով զբաղվում, ու քանի որ դու ինքդ ես առողջ սննդակարգին հետևում, պատմի ջրի կարևորության մասին։ Ջուրը մեր օրգանիզմի մեծ մասն է, դա բոլորը գիտեն։ Ու ջուրը այնքան հատկություններ ունի իրականում, պարզ ջուրը, ու կարուսարան կարող եմ չես տանի սկսել։ Սկսի։ Нехватка воды может принести, ну, во-первых, к обезвоживанию организма. Во-вторых, может перекрыть доступ кислорода к мозгу. Замедляет метаболизм. Влияет на состояние кожи, волос, ногтей, что важно для каждой женщины. Артёк карелия дюре похарнел уриш хегуков. Очень.
Այն մարդիկ, ովքեր չեն սիրում ջուրը։ Ես օրինակ, ես չեմ սիրում ջուր խմել։ Ես էլ չեմ սիրում ջուր խմել։ Ինչո՞վ է իրան կարելի այդ դեպքում միգուցե համ տալ, միգուցե փոխարինել, չգիտեմ։ Ես միշտ կիտրոնի կտոր եմ գցում շշից մեջ, կամ նարինջ, կամ ցանկացած ամռանը ելակ կարա դա լինի։ Ինչոր մի միջք, մի փոքր կտոր, որ համը փոխի։ Ես էլ եմ շատ դժվարությամբ խմում, բայց ինձ ստիպում են ջուր խմել։ Քանի որ խոսեցինք նրա մասին, որ ի սկզբանե դու Eat & Fit-ի մենյուն կազմել ես Սպորարի հետ, երկար ինքդ տեղը որոշել, ամեն ինչ պլանավորել, միգուցե ցույց տաս ո՞նց է կետ ամեն ինչը իրականացրել։ Ցույց տամ, ինչ որ բան պատրաստել։ Հիմա մենք անում։ Այս հիմա կոգնի մեր շեփ-խոհարարը Սարգիսը։ Մենք կպատրաստենք իմ ամենասիրած նախաճաշներից մեկը, ավակադո տոստ կպատրաստենք, որը բոլորը շատ ժամանակ չի խլում, տանը կարելի է շատ հեշտ ստանալ 15 րոպեում պատրաստել։ Մենք մեր հացը ամբողջահատիկի ալյուրի, ցորենի ալյուրի տարեկանի հացից է։ Հիմա սուպերմարկետներում շատ մեծ ընտրանիկ կա նման հացերի, ավակադո, որը առողջ ճարտն է, հասնել մեր ածխաջուրն է, բարդ ածխաջուրը ու հավգիտա վրայից լինելու աշոտ։ Այդպես։ Ու կանաչի համեմունքները ըստ համի արդեն, ստեղ մենք ծլեցրած մաշ ունենք, մաշը սուպերֆուդերից է համարվում, հատիկներ են ծլեցրած, նրան հատիկները կամ ցանկացած ուրիշ մի բան զուտ ճաշակի հարց։ Ու քանի որ Սարգիսը թիթիզա շատ, ինքը տենց սիրում Սարգի։ Ավակադոն կարել է պյուրեի տեսքով ուտել, ուղղակի կտրտած։ Ավակադոն հիմնականում համեմում են լայմի կամ լիմոնի հյութով, ավելի արտահայտի չէ համընդառնում, աղ, պիպար, էլի ըստ ճաշակի։ Մի ամբողջ ավոկադոն մի տոստի համար, թե կես։ Ո՞նց են ընտրում լավ ավոկադոն։ Պետք է լինի փափուկ, շատ նխկած չէ, ձեռք տալուց որ բավականին փափուկ լինի, ինձ չլինի նխկած, չլինի միջին փափուկ։ Ավոկադոն պյուրեի տեսքով արդեն ինքը համեմված վիճակում է լինում, ավելի համայնը ուրիշ է։ Եթե մարդիկ կան, ովքեր չեն սիրում իր ավոկադոյի հենց բնական համը, կարան իրան օգտագործեն պյուրեի տեսքով։ Պյուրեի մեջ անում ենք լիմոն, սեբիբար աղ և ձիթապտղի ձետ, համը ավելի շատ է բացվում, էլի։ Մարդիկ կան չեն սիրում իր, ինքը մի քիչ ծանր է իր համը, օգտագործում ենք համեմ ու թարխուն։ Ավոկադոյի հետ շատ համով է նաև սոխը և չերի պամիդորները։ Մարդիկ կան, ովքեր հա կանաչ սոխը ունեն, սոխն էլ է համը։ Իսկ ավելի չէ շարունակ։ Մենք ստեղ արդեն պատրաստել ենք մեր պաշոտ ձուն, տեղադրում ենք ավոկադոյի վրա։ Հիմա այն ինչ որ պատրաստեց Սարգիսը, ամենապարզ նախաճաշն է, որը հագեցած է բոլոր նուտրիենտներով, այսինքն մենք ունենք ածխաջրեր, ճարպեր ու սպիտակուց։ Համեմում ենք աղով և սև բիբարով։ Ուտելիքը միշտ ավելի պայծառ է դառնում, երբ որ իրան համեմում ես։ Ձուն արդեն շատ է եփել, մնացել կորցրելը, պաշոտ հատկությունը։ Այսպես։ Վերջում վրեն անում ենք լայմ կամ լիմոն, ըստ արդեն համային ճաշակի։ Վերջ մեր նախաճաշը պատրաստ է։ Կամ երևի թե իմ վերջին հարցը։ Ինչ խորհուրդներ ունես այն մարդկանց համար, ովքեր որոշել են նիհարել, ու այն մարդկանց համար, ովքեր որոշել են հիմնել իրենց սեփական սրճարանը։ Ամենակարևոր խորհուրդը հավատալ ինքդ քեզ։
կարծիքները շատ են կողքից, փորձել են կոտրեն, ասել ու չես կարող ցանկացած հարցում, բայց պետք է միշտ շատ ուժեղ լինես ու հավատաս կարողները։ Ինչ որ առանձին խորհուրդներ չեմ կարող տալ, որովհետև նյուանսները շատ են, բայց եթե դու ունես նպատակ ու դու գիտես այդ նպատակին ոնց կարող ես հասնել, սովորել, կարդալ, հասկանալ ինչի համար ես անում, թե ես ամեն ինչը ինչ օգուտ քեզ կտա եւ այլն, ու գնալ առաջ մնալ։